Մտելի կոնեբա ծարդ, որաց միսա խասայի գորյալ ուրա չվիտ միլիոնած չէ ուպասա, միսի կոնեբա ռոմելից ռեյալ ուրատ որ մակատ ուպրո ծույրատ պաստեպա, դա կոնգրտ ուղոտ միսի սակմեմ աս ամնիստի աշայ խոմագրամ արա բոլոմտե, դասմուլի իքնեբա ուամրավի կիտխա, թու ռամդգոմարեղով աշիա բիզնեսմեն որհանաս ակսոս սակմե սակարտոլոշի, թու ռասուպ իրեպեն դա ռամդենատ ուստապտխուա գարեմոս զոգադատ բիզնեսմեն է բիստույ սակարտոլոշի։